Երեկվա Կալուգա գեյթից հետո, երբ հրապարակվեց փաստաթուղթ, ըստ որի կալուգացի օլիգարխը օտարերկրյա ուժային կառույցի աշխատակից է, մյուս բոլոր ընդդիմադիր ուժերը պարտավոր են դիրքորոշում արտահայտել և պատասխանել մեկ պարզ հարցի. նրանք շարունակո՞ւմ են չբացառել համագործակցությունը կալուգացու ուժի հետ, այո կամ ոչ։ Եթե շարունակում են չբացառել համագործակցությունը, դա նշանակում է հետևյալ երկու բաներից մեկը. կամ նրանք էլ են օտարերկրյա ուժային կառույցի աշխատակից, կամ նրանք բացարձակապես խնդիր չեն տեսնում, որ օտարերկրյա ուժային կառույցի աշխատակիցը գա և Հայաստանում հավակնի իշխանություն վերցնի։ Սա նշանակում է, որ այս ուժերին տրված յուրաքանչյուր քվե, քվե է ընդդեմ Հայաստանի Հանրապետության, քվե է ընդդեմ Հայաստանի անկախության, ինքնիշխանության և ընդհանրապես ընդդեմ Հայաստանի։ Որոշումը ձերն է, ժողովուրդ ջան։ Տեսեք, եթե նրանք չեն դատապարտում տեղի ունեցածը, եթե շարունակում են ասել, որ համագործակցելու են Կալուգացու հետ, ուրեմն նրանք նույնպես պետք է ստանան զրո քվե։ Բոլոր ընդդիմադիր կուսակցությունները, որոնք չեն դատապարտի սա։